Gjurgjan Kaskat, Canka Cac Hamematutsum, Merok Tine. Ակնհայտ բարբարոսաբար ու չարաշահմամբ, այսինքն իրավունքի չարաշահմամբ և անհամաչափ ուշ կիրառելով, բերման են ենթարկել քաղաքացուն, հանրային գործչին, ով իր բոլոր հարթակները օգտագործում է մեր սիրելի հայրենակիցներին, մոտալուտ վտանգների, մեր սպառնացող գոյութենական վտանգների մասին իրազեկելու համար, և սա ակնհայտորեն քաղաքական հետապնդման դրսևորում է ու պիտի դատապարտելի լինի։ Առավել ևս, ես գոյուղային ժողովրդավարություն եմ անվանում այն ժողովրդավարության, չակերտավոր ժողովրդավարության բաստիոնը, որում մենք հիմա ապրում ենք, առավել ևս այդպես հորջորջվող կառավարության պարագայում սրանք պիտի դատապարտելի արարքներ լինեն, չեն կարող այս տեսակ արժանապատվությունը նվաստացնող մեթոդներով քաղաքացուն անհամաչափ ուժի կիրառմամբ բերման ենթարկել, և դա մեր հասարակությունում հակազդեցության չարժանանա, սա անթույլատրելի մի բան է, և Նարեկ Սամսոնյանի փոխարեն կարող էր ցանկացած մեկ ուրիշը լինել, հանրային քաղաքական գործունեությամբ զբաղվող ցանկացած մեկ ուրիշը, ով իրենց ոչ դուրեկան, քիմքին ոչ հաճո հայտարարություն արած կլինի կամ անում է կամ պատրաստվում է անել, սա նաև այդ ահաբեկելու էլեմենտն է պարունակում, բաղադրիչն է պարունակում, որ այ զգուշացեք, այ եթե հանկարծ համարձակվեք որևէ կերպ ձեր քաղաքացիական դիրքորոշումը հայտնելու, և համարձակվեք որևէ կերպ ընդդիմանալ այս ապազգային գործընթացներին, ձեզ այս տեսակ վերաբերմունքի են արժանացնելու իրավապահ համակարգի ներկայացուցիչները, որովհետև իրենք ակնհայտորեն քաղաքական առաջադրանք են կատարում։ Իսկ ընդդիմադիրներին լրացնելով ինչ է ուզում հասնել իշխանությունը։ Սա տեղեկատվական ահաբեկչության բաղադրիչներից մեկն է, այն ահաբեկչությունը, որը իրականացում է մեր ժողովրդի նկատմամբ արդեն տևական ժամանակ, 2018-ի իշխանազավթումից առաջ դա ուրիշ դրսևորումներ ուներ, 18-ից հետո լրիվ այլ դրսևորումներ ստացավ, հաշվի առնելով այն բոլոր լծակները կառավարչական, որ իրենք հիմա ունեն, և քանի այսպես օղակը սեղմվում է իրենց անվստահության, մանդատ չունենալու, որովհետև այն բոլոր քաղաքական գործընթացները, այն բոլոր գործընթացները, որոնք հիմա տեղի են ունենում մեր երկրում, դրանք բոլորը, դրանց բոլորի համար իրենք մանդատ չունեն։ Այս իշխանություններին մեր սիրելի հայրենակիցները 21 թվականին, անգամ 18 թվականին, երբ այլ ակնկալիքով դուրս էին եկել, լավ ակնկալիքով, ավելի բարեկեցիկ երկրում ապրելու ակնկալիքով դուրս էին եկել փողոց, սա չէր այն սպասումը, որում մենք հիմա ապրում ենք, սա չէր այն ապագան, այն ներկան, որի սպասումով և ակնկալիքով մարդիկ փողոց էին դուրս եկել կամ ընտրությունների ժամանակ քվեի էին տվել, Արցախահայության ինքնորոշման իրավունքի համար, քվեի էին տվել անվտանգային կուր համակարգ ունենալու համար, քվեի էին տվել մեր արդար դատի սպասարկման համար, բայց ինչպես տեսանք, այդ բոլոր պնդումները և այդ բոլոր հանձնառությունները իրենց գործողություններով և իրենց քաղաքականությամբ հերկվեցին, և ընդհակառակը արվեց դրա հակառակը, և հետևաբար հենց այդ պահից մանդատը կորցրին, այն քվեն, վստահության քվեն, որ իրենց քաղաքացիները տվել էին, հենց այդ պահին կորցրեցին, ու հիմա էլ փորձում են այսպես հերթական զիջումը, հերթական միակողմանի հայրենիքի զիջումը կամ զիջման դեմ խոսողներին, այս ընթացքը կանխել կորցողներին լրացնել, ահաբեկել, և նաև օրինակ, այսպես օրինակ ծառայեցնել, որ մյուսների համար, որ հանկարծ, տեսեք, հանրային գործիչները, քաղաքական գործիչները իրենց հանրային գործունեությամբ որոշակի պաշտպանվածություն ունեն,
որովհետև իրենք ճանաչելիություն ունեն, հանրությունը հետևում է այդ գործիչների գործունեությանը, հետևաբար իրենց հետ կատարվող ցանկացած իրադարձություն մեծ հանրային արձագանք է ստանում։ Դուք պատկերացրեք, որ նույնը ինչ արել է Նարեկ Սամսոնյանը, քանի մեր սիրելի հայրենակից է արել ու դրանց մասին շատերը տեղյակ չեն։ Այդ մարդիկ հիմա դատարաններում էլի կարված ապորինի շինծու գործերով դատարաններում են, մի մասը կալանավայրերում է, մի մասը շարունակաբար հետապնդումների է ենթարկվում տարատեսակ, այնպես որ մեր լռությունը ծնում է նոր բռնաճնշում, մեր լռությունը անտարբերությունը ծնում է նոր հանցագործություն, մենք բոլորս պիտի հասկանանք, որ որևէ մեկս ապահովագրված չի այս տեսակ բռի, այս տեսակ անհամաչափ, անօրինական վերաբերմունքից ու մեր յուրաքանչյուրի իրավունքների պաշտպանությունից է բխում այս պայքարում կանգնել յուրաքանչյուրի կողքին, ով համարձակում է, ով պատասխանատվություն է ստանձնում և հանդգնում է ձայն բարձրացնել, խոսք ասել և համախմբում։